Հասկս ուզում եմ սկսեմ շնորհակալությունով։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ, որ եկել եք, ու շնորհակալություն, որ անտարբեր չեք։ Շնորհակալություն, որ արցախցու եւ արցախի կողքին եք։ Շնորհակալություն, որ ձեր գործերը, ձեր հոգսերը, ձեր առօրյա խնդիրները թողել եք մի կողմ եւ արցախցուն սատարելու համար եկել ասել եք ստեղ։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, ձեզ բոլորից։ Ու չգիտեմ, ես ընթացքում միջև ես վերջին պահը կարդում էի նորությունները, որտեղ ինչ ա կատարվում, իրականում ես այնքան թքած ունեմ բոլոր հայտարարությունների վրա, որովհետև մենք, ես եւ իմ գաղափարակից մարդիկ եւ ընկերները գիտեն, որ Արցախը կա, Արցախը լինելու է եւ Արցախը մնալու է հայկական։ Եվ դրա մասին եմ ես խոսում իմ ամբողջ կյանքի ընթացքում։ Անկախ կորցնելուց, նորից սարքելուց, նորից կորցնելուց, անկախ այդ ամեն ինչից, ես համենայն դեպս իմ մեջ վստահ եմ, որ ես երբ ինչքան էլ տուն կորցնեմ, Արցախը երբեք չեմ կորցնելու, որովհետև Արցախը դա մեր բոլորի սուրբ հայրենիքն է։ Եվ չգիտեմ ինչ ասեմ, որովհետև հիմա հենց այս պահին մենք կանգնած իրար հետ շփվում ենք, բայց Արցախում շատ վատ իրավիճակ կա ու շատ վատ բաներ ա կատարվում։ Այսօր երեք հատ դեպք գիտեմ ես անձամբ ընկերներիս հետ կապի միջոց լինելով, որ երեք մարդ ճանապարհին ուշաթափվել ա, այսինքն դա խոսում ա նրա մասին, որ գնալով ամեն ինչ ավելի ա վատանալու, ու ինչքան մենք անտարբեր ու ոչ մի բան չանենք, այնքան դա ավելի ա շարունակվելու ու ավելի ա երկար գնալու։ Ես հիմա ուզում եմ ձեզանից 3 րոպե խլեմ ու խնդրեմ մեկ էլ ձեր բանը հասկանամ, լսեմ, եթե իրար հետ կարանք բարձր գոռանք նենց, որ այն շենքի մարդիկ մեզ լսեն, կարանք տենց անենք, կարանք ընդհանուր, և արդյոք դուք կողմեք նրան, որ մենք դեռ կանք։ Եկեք դե իրար հետ ուրեմը բարձր գոռանք, որ մենք դեռ կանք ու լինելու ենք։ Մենք դեռ կանք, մենք դեռ կանք, մենք դեռ կանք, մենք դեռ կանք, մենք դեռ կանք։ Շատ շնորհակալություն ձեզ, մենք դեռ կանք ու մեր հասցեն նույննա, դա Արցախնա։ Շնորհակալություն ձեզ, որ եկել եք, և շնորհակալություն, որ անտարբեր չեք, շատ շնորհակալություն։